Ֆորտունայի ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, շարունակում ենք ներկայացնել Լոռու մարզում ընթացքի մեջ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Եվ այսպես մեր առաջին ուղղությունը շնող համայնք է, որտեղ ընտրությունները ընթանում են առանց խախտումների և միջադեպերի, համենայն դեպս մինչ այս ժամը ոչ մի ահազանգ չի ստացվել։ Հերմինե Հյավրյանն է եղել այնտեղ և ծանոթացել, թե ինչպես է ընթանում ընտրությունը։ Լոռու մարզի շնոխամայքում վաղ առավոտի սիրում էր բուրըն ընտրական տրամադրություն, 24 կոտորակ 33 ընտրատեղամասի թե շուրջը, թե ներսում մարդկանց հոսքը չէր դադարում։ Ընտրության իրավունք ունեցող 1481 քաղաքացիներից 1300-ի դրությամբ իրենց քաղաքացիական պարտքը կատարել էր 400-ը։ Տեղամասային հանձնաժողովի նախագահ Կարինե Ռամազյանը ընտրության մասնակցության ակտիվությունը բարձր գնահատեց։ Շատ-շատ ակտիվ են, առավոտվանից դեռ չի դադարել ոչ մի պահ, շատ-շատ ակտիվ են մեր մոտ։ Ընտրական տեղամասում աշխատում էին հանձնաժողովի անդամներն ու վստահված անձինք, ովքեր նկարահանման պահին որևէ խախտում կամ խոչընդոտ չէին արձանագրել։ Լրիվ նորմալ, լրիվ չափանիշներին համապատասխան։ Չէ, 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 խնդիր չկա ոչ մի։ Ամեն ինչ նորմալ, ոչ մի օրենքի խախտում չեն գրանցել, ամեն ինչ շատ խաղաղ պայմաններում։ Դե շատ են, փորձում են կարգավորել, ամեն դեպքում ողոքներ չունենք։ Այն հարցին, թե ինչպիսի ակնկալիքներով են եկել ընտրության, համայնքի բնակիչները պատասխանեցին՝ միայն դրական ու հույսով լի։ Շատ մեծ ակնկալիքներ ունեմ, որ իմ ընտրած թեկնածուն պիտի անցնի։ Մեր համայնքում, ասենք, որ գործերը կիսատարված, պետք է այդ ավարտին հասցնվի, ինչ սպասելիքներ ունենք, այդ սպասելիքները արդարացվին։ Որ ամեն ինչ լավ լինի։ Ակնկալում եմ, այսինքն վստահ եմ, չեմ ակնկալում, որ ապրելու ենք շատ լավ շնողում։ Մաքրության խնդիր կար հիմա, շատ մաքուր է, ակնկալում ենք, որ կբարգավաճի, կլավանա։ Ոնց որ հինը կա նորմալ է։ Մի լավ գեղապ է տլի, այս գեղին լավ ժողովրդին օգնի, գեղը վերականգնվի, ուրիշ ոչ մի բան չէ մոր։ Կուզենամ, որ գեղապետն է լավ գեղապետ տլի, կուզենամ, որ գյուղն է լավ լի, կառավարությունն է, բայց մի բան է լավ չեմ ասկ։ Իր քաղաքացիական պարտքը նույն ընտրատեղամասում էր կատարում նաև խոշորացվող շնող, Քարկոբ և թե Ղութամայքների թեկնածու Դավիթ Ղումաշյանը։ Քվեարկությունից հետո Ղումաշյանը ևս սկսվեց իր ակնկալիքներով։ Սպասումները մեծ են, ճիշտ ասած, և հաղթական սպասումները։ Ինչպեսին եք տեսնում առաջին կայունությունը։ Բարգավաճող, առաջ շխաղացում իհարկե, և միասնություն ժողովուրդն ընտրում, ում կընտրեն կգնահատականները հետո ընտրություններից հետո Կերևը։ Ընտրական գործընթացը կշարունակվի մինչև 20:00-ին։ Առաջիկա ժամերին 24:33 տեղամասում ակնկալում են բնականոն ընթացք և ոչ պակաս ակտիվություն։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Շնող։ Տեղափոխվենք Ալավերտի, որտեղ ևս տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են, այնտեղ ևս ոչ մի խախտում և խնդիր չի գրանցվել մինչև այս ժամը, հայտնում են ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից։ Ես տեղեկացնեմ, որ Ալավերդիում բացի համայնքապետի ընտրությունը տեղի են ունենում նաև ավականու անդամի թեկնածուների ընտրություններ, մեր հաջորդ թեման այդ մասին է։ Լոռու մարզի Ալավերդի համայնքի 24:09 տեղամասում ընտրելու իրավունք ունեցող 1274 քաղաքացիներից ժամը 16:00-ի դրությամբ իրենց քաղաքացիական պարտքը կատարել էր 410 քաղաքացի, ինչպես համայնքի մյուս տեղամասերում, այստեղ ևս դիտորդներ չկային։ Պատճառը որոշ մեկնաբանությունների համաձայն մրցակցության բացակայությունն է։ 24:09 տեղամասում աշխատել է ընդհանուր թվով 4 վստահված անձ։ Ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանի խոսքով բողոքներ, խնդիրներ, խոչընդոտներ չեն եղել։ Ընտրական գործընթացը սկսվել և շարունակվում է բնականոն հունով։ Չեն դիմել ինձ համենայն դեպս մինչև այս պահը իդեալականին մոտ ընտրությունները։ Լավ սպասումներով եմ եկել ընտրության։ Սպասում եմ, որ մեր քաղաքը կբարգավաճի, աշխատատեղեր կբացվեն և բոլորս կաշխատենք և կապրենք մեր քաղաքում։ Գնահատելով մինչ նկարահանման պահը ընտրողների մասնակցությունը, հանձնաժողովի նախագահը կանխատեսում է մինչև քվեարկության վերջը մասնակցողների թիվը։ Կարծում եմ, եթե նույն տեմպով շարունակվի, մինչև 900 կամ 1000 ընտրող կլինի։ Եղել են պահեր, երբ որ միաժամանակ մեծ թվով մարդիկ են ներկայացել ընտրատեղամաս, բայց մենք հանձնաժողովի անդամների օգնությամբ կարողացել ենք ընդհանուր համակարգել այնպես, որպեսզի ընտրատեղամասի բուն ներսում կուտակումներ չլինեն։
Ալավերդի համայնքի ավականու տեկնած ու Արթուր Խարատյանն ընտրական տեղամասեր այցելել ընտանիքի անդամների ուղեկցությամբ։ Տեկնածուն նախ շնորհակալություն հայտնեց իրենց քաղաքացիական պարտքը կատարած եւ Ալավերդու ապագայով մտահոգ անձանց, ապա նաեւ մյուսներին ակտիվության կոչ արեց։ Արթուր Խարատյանը խոսեց նաեւ ակնկալիքներից։ Միանշանակ դրական ակնկալիքներ, վստահ եմ, որ բոլոր ընտրողները միայն ու միայն ընտրել են այն նպատակով, որ ընտրված արդեն եւ այն մարդիկ, ովքեր իրենց ծառայությունը կմատուցեն իրենց հարազատ քաղաքին եւ միացված արդեն շրջաններին, հա, ինք շրջաններին, կարողանան ստանալով բնակիչների քվեն մարդկանց հույսերը արդարացնել։ Շնորհակալություն, որ իրենց քվեն են, վստահության քվեն են մեզ տալիս, եւ շնորհակալություն, որ անտարբեր չեն Ալավերդու ապագայի համար եւ սատար են կանգնում մեզ մեր ընդհանուր մեկ խնդիրը լուծելու, հա, ընդհանուր քաղաքի բարեկեցիկ կյանքի հետ կապված հարցերը լուծելու։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ալավերդի։ Ես տեղեկացնեմ, որ ընտրատեղամասերի փակվելուն 2 ժամից էլ քիչ ժամանակ է մնացել, ընդհանուր պատկերից պարզ է դառնում, որ ընտրողները համեմատաբար բավականին պասիվ են։ Շարունակենք մնալ Թումանյանի տարածաշրջանում, այնտեղ իր քաղաքացիական պարտքն է կատարել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, նա խոսելով իր կատարած ընտրության եւ ընդհանուր մարզում իրավիճակի մասին նշել է, որ հետևում է իրադարձությունների զարգացմանը եւ մինչ այն պահը, երբ ինքը կատարել է ընտրություն, խախտումների մասին տեղեկություններ չի ունեցել։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն ընտանիքի անդամների հետ իր քաղաքացիական պարտքը կատարեց 24 կոտորակ 10 ընտրատեղամասում։ Մարզպետ Նալբանդյանի խոսքով մարզի 12 համայնքներում ընտրություններն անցնում են բնական անհունով։ Բոլոր ընտրատեղամասերը ժամը 8-ին բացվել են և որևէ արտակարգ դեպք չենք ունեցել, բնականոն հունով ընտրությունները ընթացքի մեջ են։ Մարզում ընդհանուր առմամբ ունենք 12 համայնքներում ընտրություններ, որից 10-ը խոշորացված համայնքներում։ Յուրաքանչյուր ընտրությունից իհարկե ոչ միայն իմ, նաև ժողովրդի սպասելիքները մեծ են, և ես ինքս մեծ հույսեր ու սպասելիքներ ունեմ հատկապես խոշորացվող համայնքների հետ, որովհետև շատ կարևոր մի վարչատարածքային ծրագիր է իրականացվում Հայաստանի Հանրապետությունում։ Ես համոզված եմ ու վստահ, որ այս խոշորացված համայնքների դրական արդյունքները դեռ մենք ապագայում կտեսնենք։ Ժամը 10-ի դրությամբ տեղամասերում ընտրության մասնակցել է 68 քաղաքացի, ընտրողների թիվը տեղամասում 1325 է։ Հիմա ավելի ակտիվ են, քան նախորդ, ասենք, ընտրություններում։ Այստեղ ուղղակի ավելի հարմար է, որովհետև սարքի դերը, որ տեղադրած է սարքը, մեր հանձնաժողովի անդամների աշխատանքը շատ-շատ թեթևացած է։ Տեղամասում գրանցվել է 4 վստահված անձ, ավականու թեկնածուների կողմից գրանցվել է նաև զանգվածային լրատվական միջոցների ներկայացուցիչներ։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Կրկին Ալավերդի, այնտեղ իր քաղաքացիական պարտքն է կատարել նաև ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանը, նա նշել է, որ այս ընտրությունների հետ մեծ հույսեր է կապում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալ Էդուարդ Շարմազանով իր քաղաքացիական պարտքը կատարեց թիվ 24 կոտորակ 12 ընտրատեղամասում։ Ասում է, ընտրությանը եկել դրական փոփոխությունների սպասումով եւ ինչպես միշտ բարձր տրամադրությամբ, իսկ տեղամասում ընտրողների հոսքից նկատել է, որ ալավերցիներն անտարբեր չեն քաղաքի վաղվա օրվա հանդեպ եւ այն ավելի լավը տեսնելու ակնկալիքով էլ գալիս են ընտրության։ Այս ընտրությունները նաեւ տարբերվում են, որովհետեւ ալավերդի քաղաքը արդեն դարձում է խոշորացված համայնք։ Եվ այդ իմաստով Ալավերդու խնդիրները շատ ավելի գլոբալ են դառնում եւ լուծումներն էլ ավելի գլոբալ են լինելու։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի մենք թե որպես հավաքային տեխնացիներ, թե որպես քաղաքապետ ընտրենք կարող ուժերի, որպեսզի նրանք կարողանան անկախ իրենց քաղաքական լուսակցական պատկանելությունից սառայն առաջինը մեր համայնքի բնակիչներին, մեր համայնքի ալավերդները մեր ժողովուրդ արժանի է, որպեսզի մենք բոլորս, թե երկրի օրենսդիր, թե գործադիր, թե տարածքային եւ թե տեղական ինքնակառավարման մարմինները աշխատենք ավելի արդյունավետ։ Ժամը 11-ի սահմաններում ընտրատեղամասը մարդաշատ էր։ Տեղամասն ամենամեծն է, ուստի առավոտից ընտրողների հոսքը մեծ է։ Հերթերն ու կուտակումները բացառելու նպատակով հանձնաժողովի նախագահը պարբերաբար աշխատանքներ էր տանում։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։
Ալավերդիում իր քաղաքացիական պարտքն է կատարել նաև միակ թեկնածու Սասուն Խեչումյանը։ Ընտրապայքարի բացակայության վերաբերյալ նա իր մեկնաբանությունն ունի։ Ալավերդու 24-ի 10 ընտրատեղամասում առավոտյան իր քաղաքացիական պարտքը կատարեց Ալավերդի խոշորած փոխհամայնքի ղեկավարի թեկնածու Սասուն Խեչումյանը, վերջինս ընդրության էր եկել կնոջ ուղեկցությամբ։ Ընդատեղամասում Խեչումյանը նախ ողջունում է հանձնաժողովի նախագահին և անդամներին, ապա ծանոթանում ընտրությունների ընթացքին, որից հետո էլ քվեախցիկում ընտրում հանուն խոշորացվող համայնքների զարգացման ու հզորացման։ Ես ընտրեցի առաջին հերթին հանուն մեր միավորման և երկրորդ հերթին մեր հանուն մեր ներդաշնակ զարգացման բոլոր համայնքների, բոլոր բնակավայրերի։ Լինելով Ալավերդի խոշորացվող համայնքի ղեկավարի միակ թեկնածուն, Սասուն Խեչումյանը վստահ է, որ միակ թեկնածու լինելը առաջին հերթին ոչ թե մրցակցության պակասն է, այլ հանուն համայնքի իր պատրաստակամության գիտակցումը։ Վաչե Մատենյան, Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ալավերդի։ Հիմա տեղեկություններ Ստեփանավան քաղաքից, որտեղ ևս ընտրությունները ընթանում են առանց խախտումների և խնդիրների, այնտեղ իր քաղաքացիական պարտքն է կատարել միակ թեկնածու Միքայել Ղարակեշիշյանը։ Ստեփանավանի 25-ի 35-րդ ընտրատեղամասում իր քաղաքացիական պարտքը կատարել Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանը։ Մտնելով ընտրատեղամաս, Միքայել Ղարակեշիշյանը ողջունեց հանձնաժողովի նախագահին և անդամներին, ծանոթացավ ընտրությունների ընթացքին և վերցնելով քվեաթերթիկները, քվեախցում ընտրեց հանուն Ստեփանավան խոշորացվող համայնքի ապագայի ու զարգացման։ Հանուն մեր քաղաքի ու մեր երկիր առաջ ընթացի ապագայի։ Խոսելով ընտրությունների ընթացքի մասին, Միքայել Ղարակեշյանը նշեց, թե ստեփանավանցիները և թե խոշորացվող համայնքների բնակիչները մշտապես աչքի են ընկել ընտրություններին մասնակցելու ակտիվությամբ, այս ընտրությունները ևս բացառություն չեն։ Վաչե Մատենյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ստեփանավան։ Շարունակում ենք թողարկումը Տաշիրում ևս տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները ընթացքի մեջ են, կրկին առանց պայքարի և առանց խնդիրների, այնտեղ իր քաղաքացիական պարտքը կատարել է քաղաքապետի կրկին միակ թեկնածու Էդգար Արշակյանը։ Տաշիրի 25-ի 45 ընտրատեղամասում 1404 ընտրության իրավունք ունեցող քաղաքացիների թվում է նաև Տաշիրի քաղաքապետ Էդգար Արշակյանը, վերջինս եկել էր ընտրատեղամաս կատարելու իր քաղաքացիական պարտքը։ Խոշորացվող Տաշիր համայնքին միանալու են Լեռնահովիտ, Մեդովկա, Սարատովկա, Նովոսելցովոյ, Բլագադառնոյ, Կատնարատ, Դաշտադեմ և Մեղվահովիտ համայնքները։ Խոշորացվող համայնքի ղեկավարի միակ թեկնածուն Տաշիրի գործող քաղաքապետ Էդգար Արշակյանն է։ Քվեարկեցի հանուն ապագայի Տաշիրին, հանուն ավելի բարեկարգ Տաշիրի և խոշորացվող Տաշիրի։ Խոսելով ընտրությունների ընթացքի մասին, Էդգար Արշակյանը նշեց, որ դեռ օրվա սկիզբն է և խոշորացվող համայնքների բնակիչները դեռ կայցել են ընտրատեղամասեր և կկատարեն իրենց քաղաքացիական պարտքը։ Վաչե Մատենյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Տաշիր։ Մեր հաջորդ կանգառը Գյուլագարակն է, որտեղ ընտրությունները աննախադեպ ակտիվ են ընտրատեղամասերում մարդկանց, իսկ տեղամասի առջև մեքենաների կուտակումներ են, պատմում է Վաչե Մատենյանը։ Ընտրություններին բնակիչների ակտիվություն գրանցվել է Գյուլագարակ խոշորացվող համայնքում։ 22:03 ընտրատեղամասում բնակիչների հոսքը կարգավորում էին ոստիկանները, որոնց մի մասը ըստ ընտրատեղամասի նախագահի եկել են մայրաքաղաքից։ ընտրատեղամասում և դրա սահմաններից դուրս նկատվել են կուտակումներ։ Նորմալ է, չէ, կուտակումներ չկա, սա նորմալ, սա նորմալ, անցել ոչ միջադեպ չի եղել։ Դուք եք կանչել ոստիկանության։ Ոչ, իրանք են եկել, Երևանից են եկել երեք հոգին, երեքը ստեղից են։ Դիտորդական առաքելություն իրականացնող անձինք այս տեղամասում ևս չեն գրանցվել, փոխարեն ընտրատեղամասում գրանցվել է 12 վստահված անձ։ Այստեղ ընտրության իրավունք ունի 1723 մարդ, ընտրությանը մինչ այս պահը մասնակցել է շուրջ 500 քաղաքացի։ Օրվա ընթացքում ընտրատեղամասում միջադեպեր չեն գրանցվել։ Վաչե Մատենյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Գյուլագարակ։ Ես տեղեկացնեմ, որ Ֆորտնա Լոռու մարզային հեռուստաընկերությունը աշխատում է հատուկ ռեժիմով, մենք շարունակում ենք ներկայացնել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ընթացքը Լոռու մարզում, տեղեկացնեմ նաև, որ մեր գլխավոր թողարկումը ժամը 20-ին է, որից հետո ևս կներկայացնենք նորություններ արդեն հաշվարկների վերաբերյալ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել ընդհանուր տեղեկություն մարզում ընտրությունների վերաբերյալ և տեղեկացնում, որ այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը, շարունակեք հետևել մեզ, մեր հաջորդ հանդիպումը մեկ ժամ անց է։
Այսօր վաղ առավոտից մեկնարկեցին տեղական ինքնակառավարման մարմինների հերթական ընտրությունները։ Ինչպես հանրապետության բոլոր մարզերում, այնպես էլ Լոռիում այսօր ավելի քան 165,000 քաղաքացի ընտրելու է արդեն խոշորացված համայնքի ղեկավար և ապականու անդամ։ Մարզի 90 համայնք խոշորացվում է 10-ի կազմում։ Լոռու մարզն գրկող 4 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից միայն մեկը չի մասնակցում ընտրություններին։ Մյուս 22-րդ, 24-րդ և 25-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներում այսօր առավոտյան 8-ից բացվել են ընտրատեղամասերը և սկսվել են ընտրությունները։ Ընդհանուր առմամբ այս ընտրություններին խոշորացվում է 4 քաղաքային և 86 գյուղական համայնք, դառնալով 4 քաղաքային և 6 գյուղական համայնք։ Մինչ Քարուզարշավի մեկնարկը ընտրություններին որպես համայնքի ավականու թեկնածու առաջադրվել էր 28 քաղաքացի, որոնցից 5-ը մինչ ընտրությունները ինքնաբացարկ են հայտարարել։ Ներկայումս տարբեր համայնքներում համայնքի ղեկավար ընտրվելու համար պայքարում է 23 քաղաքացի, նրանցից 13-ը ներկայացնում են Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, 10-ը անկուսակցական է։ Հատկանշական է, որ այս ընտրություններին մյուս կուսակցություններից ոչ մի թեկնածու չի առաջադրվել։ Ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից ամենածանրաբեռնվածը այս ընտրություններին 25-րդն է։ Այստեղ 40 համայնք խոշորացվելու է 6-ի կազմում։ Ընտրություններին մասնակցելու իրավունք ունի 47,670 քաղաքացի։ Այստեղ ընտրություններին առաջադրվել է խոշորացվող համայնքի ղեկավարի 10, իսկ ավականու անդամի 112 թեկնածու։ Բացի դա, այս ընտրություններում մինչ ժամկետի վերջանալը ինքնաբացարկ է հայտարարել համայնքի ղեկավարի 4 և ավականու անդամի 1 թեկնածու։ 22-րդ ընտրատարածքում ընտրությունների ընթացքում խոշորացվելու է 7 համայնք, դառնալով մեկը, որի կենտրոնը լինելու է Գյուլագարակ համայնքը։ Այստեղ համայնքի ղեկավար դառնալու համար պայքարում է 2, իսկ ավականու անդամ դառնալու համար 22 թեկնածու։ Մեկ ավականու անդամ ինչ ընտրությունները ինքնաբացարկ է հայտարարել։ Խոշորացվող համայնքում ընտրություններին մասնակցելու իրավունք ունի 6,731 քաղաքացի։ 24-րդ ընտրատարածքում խոշորացվելու է 14 համայնք, դառնալով 3-ը։ Այստեղ ընտրություններին մասնակցելու իրավունք ունի 27,961 բնակիչ։ Տարածքային ընտրական հանձնաժողով որպես համայնքի ղեկավարի թեկնածու հայտ է ներկայացրել 8, իսկ որպես ավականու անդամ 59 մարդ։ Նրանցից 2-ը, ովքեր համայնքի ղեկավարի թեկնածու էին, ինքնաբացարկ են հայտարարել։ Լոռու մարզում բացի խոշորացվող համայնքներից ևս 2 համայնքում մարգահովտում և շիրակամուտում անցկացվելու են համապատասխանաբար համայնքի ղեկավարի հերթական և արտահերթ ընտրություններ։ Պաշտամատինյան, Մոլորակ։